Ողջույն, Կիրակին սկսել ենք մարզումներով ձեզ եմ ներկայացնելու Հայաստանում street workout-ը զարգացնող ու տարածող տղաներին։ Ծանոթացեք Արտուրն է, Հայաստանում street workout-ի ֆեդերացիայի ղեկավարը Արտուր, ովքեր են զբաղվում street workout-ով։ Street workout-ով զբաղվում են բոլորը, առանց տարիքային սահմանափակման, իհարկե, մեկ տարեկանից մի քիչ ավելի։ Իսկ ինչով են սկսում։ Ուրեմն սկսում են առաջին հերթին այստեղ գալուց, կամ եթե այստեղ չեն կարող գան, գոնե իրենց բակում մի հատ տուրնիկ են գտնում ու սկսում են ձգվել։ Այսինքն թվականից արդեն ամեն կիրակի մենք անցկացնում ենք անվճար վարձատրյա մարզումներ։ Դա անսովոր է մարդկանց համար, որ կարելի է դուրս այսպես մարզվել, բայց դա ժամանակի հարց է, որը արդեն լուծվում է։ Երկրորդ դիմադրությունը դա մենտալիտետի հետ է կապված, աղջիկները քիչ են մարզվում, ավելի նախընտրում են ֆիտնես ակումբներում մարզվեն, բայց դա էլ, եթե համատենք 12-13 թվականի հետ, ապա հիմա շատ մեծ տեղաշարժում ենք այդ առումով։ Վերջին 5 տարիների ընթացքում հասցել ենք մարզահրապարակներ կառուցել տարբեր քաղաքներում՝ Դիլիջան, Վանաձոր, Գյումրի, Մեծամոր, Նորհաճան, Երևանում եւս մեկ ունենք։ Եվ դա իհարկե տարբեր մարդկանց բարերարների եւ կազմակերպությունների շնորհ։ Street workout-ը առաջին հերթին փողոցը դարձնում է ավելի լավը։ Մենք պայքարում ենք ծխախոտի դեմ, փորձում ենք առողջապահելակերպը զարգացնել եւ մասսայական սպորտը, որպեսզի բոլորը հասկանան սպորտի կարեւորության մասին։ Street workout! Street workout! Հայաստան! Արաջ! Էներգիա, էլի։